Մարտի 15-ին ընտրություններ կանցկացվեն Շիրակի մարզի 5 համայնքում, Արփենիում եւ Կարմրավանում գյուղապետի պաշտոնի համար պայքարում են երկուական, մյուս 3 համայնքում մեկական թեկնածու։ Մանրամասնում է Ալլա Բաղդասարյանը։ Մշտական խնդիր անավարտ պայքար Գյումրիում ավելացել է թափառող շների թիվը, խնդրին անդրադարձել է Նազելի Ելբակյանը։ Ջութակ թե Քամանչա, ինչ են նախընտրում ապագա երաժիշտները, արդյոք հետաքրքրությունը ժող գործիքների հանդեպ մարել է, փորձել է պարզել Լուսինե Պողոսյանը։